Երեք որոշակի տեղեկություններ եղան, որ Դավիթ Տոնոյանի եւ Դավիթ Գալստանին առնչվող այդ գործընթացի շրջանակներում ձեզ են հրավիրելու ԱԾ Խաչատուրովին, կարծես այսպես հերթը ձեզ է հասնելու, այսպես ասած, ձեզ հրավեր այս պահին դեռևս ԱԾ-ից չի եղել կրկին այնտեղ ներկայանալու։ Իրեք երեք համացանցում շրջանառության մեջ գնաց, որ նաեւ խուզարկելու են, հա։ Ես այս տարիների ընթացքում չի եղել որևիցե մի դեպք, որ ասենք քնչական մարմինները երբ ինձ հրավիրել են համապատասխան գործողությունների որպես ՎԿ, չգիտեմ, եւ այլն, որ ես չգնամ եւ չմասնակցեմ, եւ ես այդ գործով 3-4 ամիս առաջ հարցակնվել եմ, դրան ավելացնելու բան չունեմ, եթե ես չգիտեմ։ Եվ որևիցե մի խուզարկությունից, ինչպես համացանցում տարածվել է, ես չեմ վախենում, որովհետև իմ տան մեջ, իմ ընտանիքն է, ես եմ, իմ տան մեջ ինչ են խուզարկել, ինչ որ փաստաթուղթ, որը որ այդ փաստաթղթերը ընդհանուր առմամբ գաղտնի են եւ գտնվել են պաշտպանության նախարարություն, կամ չգիտեմ ինչ, այդ գնված Սուի-30-ների չգնված հրթիռներն են իմ տանը մանգալու։ Չունեք այսքան մտահոգություններ։ Որևիցե մի մտահոգություն չունեմ ես։ Եվ գտնում եմ, որ նորից եմ ասում, որ նույն պաշտպանության նախարարության այդ պաշտոնատար անձինք էլ չի եղել մի դեպք, որ հրավիրեն քնչական գործողություններին, իրեն չգնան, էլի պետք չի այս ամեն ինչը վերածել ինչ որ այսպես թատերականացված տեսարանի, դրա փոխարեն բոլոր մարմինները, նույն ազգային անվտանգության ծառայությունը ավելի կարևոր խնդիրներ ունեն, այդ խնդիրները վերաբերում են ազգային անվտանգությանը, վերաբերում են հակաահաբեկչական գործողություններին, վերաբերում են հակառակորդի կամ այլ երկրների հատուկ ծառայությունների գործակալներին փնտրելուն, եւ ամենակարևոր վերաբերում է մեր սահմանների պաշտպանությանը, պետք է գնան եւ դրանով զբաղվեն։ Պարոն Օհանյան, եւ այս ընթացքում կարմիր թելով կարծես անցնում էր այն գաղափարը, որ մատակարար որպես այսպես հիմնական բանակին եղել է Դավիթ Գալստյանը, որը կարծես ունեցել է մենաշնոր եւ բանակին կարևորագույն զենքերի մատակարարմամբ ինքը զբաղվել։ Նման բան ասես եղել է, եւ ինչու է այնպես ստացվել, որ բավական մեծ թվով զենքեր զինատեսակներ հենց նրա միջոցով են փաստորեն Հայաստան հասել եւ բանակի։ Դավիթ Գալստյանի մասին ասեմ հետեւյալը, որ ես ինչ որքան որ հիշում եմ, մի քանի կազմակերպություններ են եղել, բայց որը իմ հիշողության մեջ մնացել է, Մոստոն ինժիներին կազմակերպությունն է, որը որ զբաղվել է մատակարարմամբ, ոչ ամբողջությամբ, բայց ասենք զինամթերքի, ասենք զգալի մասը իր կազմակերպության միջոցով է մատակարարվել, ասենք թող լինեին այլ կազմակերպություններ, եւ մենք ընդգրկեինք այլ կազմակերպություններ։ Գիտեք, այլ երկրների զինամթերքի մատակարարումը իրականացնելը չափազանց դժվար է, եւ չափազանց դժվար է, ասենք, դրա թույլտվությունը, լիցենզիաները ձեռք բերել։ Այն մատակարարումները, որ եղել են օրինակ Ռուսաստանի Դաշնության ռազմատեխնիկական համագործակցության շրջանակներում, ասենք, ուղակի մենք կարողացել ենք պայմանագրեր կնքել Ռուսաստանի Դաշնության համապատասխան ընկերությունների հետ, այդ մատակարարումները իրականացվել են Պաշտպանության նախարարության ինքնաթիռների, եւ ես ձեզ ասեմ, որ իմ ղեկավարության ժամանակ մոտավորապես 1500 ինքնաթիռը չվերթ ռազմամթերք է բերվել, ասենք, Ռուսաստանի Դաշնությունից, եւ դրա, ասենք, մի որոշ մասն է Դավիթ Գալստյանը բերել, ասենք, պետական համագործակցության շրջանակներում իրականացվող փոխադրումները եղել են պետական միջոցներով, իսկ եթե, ասենք, այլ երկրներից եւ այդ կազմակերպությունը ձեր բերել այդ թույլտվությունը մատակարարելու, իրականացրել այդ կազմակերպությունը, բայց նորից եմ ասում, որ այն համապատասխանել է բոլոր այն ընթացակարգերին, գնման, պատվիրելու մրցույթի գնման եւ մատակարարման եւ ընդունման, որ գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունում եւ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարությունում։